Խնդիրը Քարինտակում քննարկման նյութ դարձավ այն պատճառով, որ գյուղացիներից մեկն ասաց, որ համապատասխան փաստաթղթեր ունենալով իրեն արգելել էին միսը վաճառել փողոցում, նշելով, որ դա կատարվել է սննդամթերքային վտանգության կանոններից ելնելով, կառավարության ղեկավարը անդրադարձավ այն որոշմանը, որը կայացվել է գյուղացի սպառող միջնորդությունը բացառելու եւ վերավաճարքի գները զսպելու համար։ Ստեփանակերտի կենտրոնական շուկայում գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը տաղավարներ է վարձել, որոնք անվճար տրամադրվում են գյուղացիներին։ Այսօրվանից չէ, արդեն մի քանի ամիս մենք այդ հնարավորությունները ունենք։ Մինչև այսօր ոչ մեկը չի օգտվել։ Քարինտակում այդ տաղավարների մասին տեղյակ են, բայց նաև նշում են, որ գովազդի պակաս կա։ Գնորդների մեծ մասը առևտուրը կատարում են միջև տաղավարներին հասնելը։ Եվ վաղը կլինի կոնկրետ հանրարարականը, որ ձեզ հետ աշխատեն։ Մենք հեռուստատեսությամբ կտանք համապատասխան հաղորդումներ կամ չգիտեմ գովազդներ, որ այստեղ միշտ վաճառվելու են մեր գյուղերի գյուղացիների արտադրանք։ Քարինտակը հանրապետության այն եզակի բնակավայրերից է, որտեղ բերքատվության մասին խոսելիս նշում են ոչ թե հացահատիկայինների, այլ բանջարաբոստանային կուլտուրաների բերքատվության ցուցանիշները։ 2015 թվականին 12 հեկտար կարտոֆիլ են ցանել, հեկտարից 60 ցենտներից բերք հավաքել, միջինը հեկտարից 7.7 ցենտներ լոբի են հավաքել, ցանված էր 13 հեկտար, 1 հեկտար կղամբի դաշտից ստացել են 200 ցենտներ բերք, 66.5 հեկտար աշնանցանից միջինը 16 ցենտներից բերք են ստացել։ Այսօրվա դրությամբ գյուղապետը միայն մի ցուցանիշ ունի հրապարակելու, գառնանացանը առջևում է։ 2016 թվականի բերքի տակ կատարվել է 61 հեկտար աշնանացան։ Այսօր քարինտակցիների համար ամենահրատապ խնդիրը ջրի սակագինն է։ Ջուրը հասել է տնամերձեր, տեղադրվել են հաշվիչներ, բայց 100 դրամ սակագնի դեպքում գյուղատնտեսությամբ զբաղվելն ըստ գյուղացիների ձեռնտուտ չի լինի։ Հարցը քննարկվում է, տեղեկացրեց վարչապետ Արայք Հարությունյանը, կա նախագիծ, որը հնարավորություն կտա գյուղացիներին մշակել տնամերձերը, խմելու և կենցաղային կարիքների համար օգտագործվող ջրի համար կվճարեն մի գումար, իսկ համապատասխան սահմանականակից ավելի օգտագործելու դեպքում ավելի էժան։ Եվ այդ էժանը կախված է լինելու բոլոր գյուղերի առանձին հնարավորությունից։ Եթե ձեր ջուրը շատ լինի, իհարկե այդ գումարը կարող է լինի 20 դրամ, 30 դրամ, 40 դրամ, այնքան որ կառավարվի։ Քարինտակի զարգացման հեռանկարների մասին խոսեցին եւ համայնքի ղեկավար եւ հանրապետության վարչապետը։ Այո, գյուղերում այդ շարքում նաեւ Քարինտակում կանանց համար աշխատատեղեր են անհրաժեշտ։ Այդ հարցը կառավարության առաջկա անելիքների շարքում է։ Փողոցների վերանորոգման մասին հարց բարձրացվեց։ Վարչապետ Արայք Հարությունյանը, ինչպես Քարինտակի փողոցների սալահատակումը, այնպես էլ մի շարք այլ աշխատանքներ կապում է գյուղի կարգավիճակի հետ։ Չի բացառվում, որ այս գյուղում իրականացված ծրագրերը կապվեն նրա զբոսաշրջային նշանակության հետ։ Զբոսաշրջության համար կարևոր վայր հենց պատերազմական գործողությունների այդ թատերաբե մահանդիսանալու պատճառով, որ կարողանանք մեր մանավանդ հայրենակիցների ներկայացնել, ինչպիսի վիճակում էր Ղարաբաղը, ինչպիսի վիճակում էր գյուղը եւ ինչպես կարողացանք հաղթել։ Այս օրերին Քարինտակում շինարարական աշխատանքներ են կատարվում, կառուցվում է գյուղի մանկապարտեզի նոր շենքը։ 2015 թվականին շահագործման են հանձնվել մարզադահլիճն ու համայնքային կենտրոնը։ Լուսինա Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր։